Եզրագծից այն կողմ հայտնված մարդիկ եւ մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ, դուք միացել եք երկրի գլխավոր թոք շոուին եւ դիտում եք կիսաբաց լուսամուտները։ 29-ամյա Ռայա Ամլիկյանը ծննդաբերությունից հետո այդպես էլ չկարողացավ տեսնել ու գրկել լույս աշխարհ եկած իր 4-րդ զավակին։ Երեք անչափահաս աղջիկների ծնողների համար արու զավակ ունենալու երազանքը թանկ արժեցավ։ 2013 թվականի օգոստոսի 9-ը ճակատագրական եղավ Ռաֆյանների ընտանիքի համար։ Կեսարյան հատումով երեխա լույս աշխարհ բերած Ռայա Ամրիկյանը այդպես էլ մինչ օրս գիտակցության չի եկել։ Բժիշկների ամպուտություն, հիվանդություն թե ընտանեկան խնդիրներ, ինչպես է 3 ամիս անց անգիտակից Ռայան հայտնվում Ռուսաստանում եւ ինչի մասին են այսօր իրականում երազում Ռայայի հարազատները։ Կյանք տվեք կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչ դիմավորենք, մեր գլխավոր հերոսն արդեն այստեղ է, պարոն Վազգեն Ռաֆյանը, գալիս է կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարի երեկո։ Եվ այսպես կարծես այս պատմության սկիզբը դեռվս 2000-ի 21-րդ դարի սկզբին էր, երբ ձեր հանդիպումը տեղի ունեցավ ձեր ապագա կնոջ Ռայայի հետ։ Արդյոք հանդիպումը ինքնին ենթադրում էր, որ Ռայան ձեր կինը պիտի դառնա։ Դե չէ սկզբից։ Հա։ Ոնց եղավ հանդիպումը։ Ուրեմն քուրս ամուսնացել էր Մասիսում, իրանց տանը Վարշավ էին մնում։ Տենց գնում գալիս ենք, մեր երկու անգամ գնացինք եկանք, տենց Ռայա հետ խոսացի։ Հետո մենք հրավիրեցինք իրանց մեր տուն, Էշմիածին։ Ինքն ու իր մաման եկան մեր տուն, ես Ռայան առաջարկություն արեցի։ Ուրեմն 3 ամիս խոսացինք, արդեն չենք ամուսնացել, 3 ամիս իրար հետ տենց խոսացել ենք առաջարկությունից հետո։ Ուրեմն առաջարկություն արեցի նորից մեր տանը, ասի ուզում եմ ամուսնանանք։ Ասեց մտածեմ, ասի այսօր կմտածես Սիրիկունը պատասխան կտաս ինձ, ասեց հա։ Ուրեմն երկրորդ օրը զանգեց, բա հա, ուզում եմ ամուսնանանք։ Ծնողները համաձայն չէին։ Ծնողները համաձայն չէին սկզբից։ Ինչի պատճառը ո՞րն էր։ Հարմար տղա չէիք, հարմար պայմաններ չունեիք, ի՞նչն էր։ Ասում էր պտի սովորի ինքը, ոբշեմ, սենց տարբեր բաներ էլի։ Ես ինքն էլ չէր ուզում համբերեր, ուզում էր ամուսնանալ։ Ատենց փախանք։ Ոքին տակնի վրա էի կարող չճղճկա փաստը։ Փախանք, գնացինք Եղեգնաձոր։ Գնացինք Եղեգնաձոր, մի 10 օր ընդեղ մնացինք, ծնողները չէին բարիշում։ Այսինքն փաստի առաջ եք պարզապես կանգնացնում։ Ահա։ Ձեր կողմին էլ թե ձեր կողմը տեղյակ էր, որ այնուամենայնիվ փախուստը։ Չէ, մեր կողմը տեղյակ էր, քանի որ աղջիկը իրա ոտով էր եկել մեր տուն։ Ոնց։ Ռայան ինքը վերկացավ, փախավ ձեր տուն։ Հա, դե ինքին զանգեց, ես ասի չեմ կարա հիմա գամ, ավտոյի վրա գործ եմ անում։ Ասես դե ես ինքս եկան։ Եկելա ես իրան մեր տնից եմ տարել։ Ահա։ Ասես ձեր տնից եք փախցրել եղեք։ Հա։ Դեր փախուստը ո՞րն է։ Լավ, հետո սկսեցին ծնվել ձեր երեխաները, 3 աղջիկ, եւ ասում են հայ տղամարդու համար, չգիտեմ արդյոք դուք եք այդ շարքին պատկանում թե ոչ, որ պիտի անպայման ծնվի արու զավակը։ Չէ, տենց ինքն էր ուզում։ Ռայայի ցանկությունն էր։ Հա։ Լավ, առաջին դեպքում կարծես հղիության ընթացքն ամբողջովին եղել է, բնական եղանակով ծննդաբերությունն է Ռայայի մոտ տեղի ունեցել, ինչը չի կարելի ասել դրան հաջորդող 2 երեխաների ծննդաբերության մասին, որոնք տեղի են ունեցել կեսարյան հատումով, ճիշտ է։ Հա։ Երկրորդ եւ երրորդ երեխաները, աղջիկները լույս աշխարհ են եկել հենց այդ կերպ։ Եվ 4-րդ հղիությունը սպասում էի կարու զավակի։ Սպասված հղիություն էր կրկին։ Հա։ Բոլոր դեպքերում։ Բոլոր դեպքերում։ Շատ լավ, ահա։ Եկեք ես հետաղավար հրավիրեմ նաև ձեր մայրիկին, տիկին Օֆելիային, ով այս պատմության մյուս մանրամասները հավասար որ պետք է ներկայացնի մեզ։ Դիմավորում ենք տիկին Օֆելիային։ Բարի երեկո տիկին Օֆելիա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Փաստորեն Ռայան եկավ, Ռայան հիմնավորվեց, Ռայան ինքը ձեր տնից էլ փախավ տղայի հետ։ Լավ, ես գիտեմ, այսինքն տեղեկություններն այնպիսին են, որ Ռայան մինչև
երեխայի, 4-րդ երեխայի ծնունդը երազ է տեսնում։ Երազ էր տեսնում, ասում էր, ես պետք է այս երեխան ունենամ, տղա երեխայա, ես չեմ ընդհատի այդ երեխային։ Որոշչապով մենք էլ խոսացինք իր վրեն, որ ասինք ես չի թույլատրվում։ Բժիշկներն իրան արգելել էին, ասել էին 5 տարուց հետո նորից կունենաս։ Իսկ ինչքան են անցել վերջին հղիությունից? 3 տարի։ 3։ Ինչն էր խնդիրը, այսինքն տարուկես անցել էր ու ինքը հղիացավ։ Աղջիկս ինձ ասաց, որ ասես քեզ չի թույլատրում, քո կյանքին վտանգ կսպասի։ Ինչն է եղել բժիշկների արգելքի պատճառը։ Կարը, սպին։ Իրա սպին։ Ահա։ Հա, հետո ու եջևի խոսացինք, վրան տարանք ընդհատինք այդ երկրորդ երեխային։ Այսինքն երկրորդ երեխային չէ, էլի երրորդ երեխայի ցետո։ Ահա։ Երրորդ երեխան ընդամենը տարիկես կան էր։ Տարանք ընդհատինք, նորից էլի հղիացավ, նորից տարանք ընդհատինք, ես էլ արդեն նոր ունեցավ։ Ինքը էլ էր ընդամենը, մենք անթակ ճղայնանում ենք իրա վրեն, ասենք հանգարց չունենաս երեխա։ Ասես չէ, մա, ասի բալա ջան, ասի, դե ես երրորդ երեխան, ասի քեզի բավականա։ Ես առաջարկում եմ հենց հիմա միանգամից փորձել հասկանալ այս պատմության բոլոր մանրամասները միանալով Կրասնադար, եւ այս ամենը մեզ օգնել է կազմակերպել Skype համակարգը։ Նայում ենք էկրանին, մենք զրուցում ենք Տիպկին Վիոլետայի հետ, Ռայայի մայրը։ Լսենք։ Սա հիշեցնում եմ ձեր զոքանչը, ձեր խնամիներ Կրասնոդարից, Տիկին Վիոլետան։ Ինչ պատմություն է, որ 4-րդ երեխային դուք ընդամենը պետությունից գումար ստանալու համար եք ուզեցել։ Գումար ստանալու համար ինքը որոշել էր, որ անթադ ինքը Վարշավա մնացել, ստից ընդեղա գնացել, անթադ խափել են իրան։ Այդ 4-րդ երեխան ասես, ես պետք է ունենամ, որ հողամասը ստանեմ, մի հատ էլ դոմիկ աշխատենք դաշտերում, աշխատեմ փող հավաքեմ, որ դոմիկ առնեմ, դնեմ այս հողամասի վրա։ Շատ լավ, ինչու էր ապա ձեր խնամին շոշափում ձեր դստեր Ալինայի անունը, ինչու՞ դրա համար։ Ալինան, Ալինան իրան շատ էր օգնում։ Ահա։ Շատ-շատ էր օգնում։ Անթադ իրան հացմաց էինք տանում իր աստուն։ Էտա, թե չէ ուրիշ ոչ մի բան չի եղել։ Հենց հիմա փոքրիկ դադար, որից հետո կիսաբաց լուսամուտները վերադառնում է աղավար հասկանալու այս պատմության իրականում խոսիչ մանրամասները։ Ինչու 2013 թվականի օգոստոսի առաջին 10-օրյակը իրականում ճակատագրական դարձավ Տիկին Ռայայի համար։ Ինչու է մինչ օրս նա ծննդաբերությունից հետո կոմայում եւ ինչ է տեղի ունեցել մինչ ծննդաբերությունը։ Փոքրիկ դադարից հետո պատմության բոլոր մանրամասները երկրի գլխավոր թոքշոուի աղավարում են։ Կյանք տվեք պահանջում են մեր այսօրվա հերոսուհու բոլոր հարազատները երկրի գլխավոր թոքշոուի աղավարում։ Հիշեցնում եմ ձեզ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին, այն ստեղծված է, որպեսզի մենք միասին կարողանանք օգնել այն ընտանիքներին, որոնք այսօր դժվար կարծության մեջ են, եւ իհարկե նրանց օգնող է կարող ենք լինել մենք միասին։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներով, որոնք տեսնում եք այս պահին ձեր էկրաններին։ Մենք վերադառնում ենք կիսաբաց լուսամուտների աղավար։ Եվ այսպես, փորձելով հասկանալ, թե իրականում ինչ է տեղի ունեցել օգոստոսին, ծննդաբերության ամբողջ ընթացքը արդյոք հսկողության տակ էր բժիշկների։ Այո, 2 ամիս։ Շատ լավ, իսկ ամսականից ինքը հսկողության տակ ա եղել իր սպիների համար։ Վերջի օրերը ամսի 2-ին բժիշկը զանգեց, ասեց, որ շտապ արի։ Վերջին օրերին ասելով օգոստոսի 2-ին ծննդաբերությունը տեղի ունեցել օգոստոսի 10-ին 2010-ին։ Ինքը ամսի 8-ին եկավ տուն, Օֆելիքս հիվանդ էր, փուճուրը աղջիկը։ Հիվանդ էր, ու եձևի ինքն ասեց, մամա, շտապ ամսի 9-ի օրը, շտապ ինձ կանչում են հիվանդանոց։ Զանգում էր տղուս, ասում էր, որ ուրեմն ամսի 2-ին իրան տարել են հիվանդանոց, ցավեր ուներ։ Տարել եմ հիվանդանոց, բժիշկները ստուգել են,
Բա այսօր թողում են աստեղ։ Ահա։ Մենք ստուգենք, կզանգենք, վաղը կգա կտանեք։ Ովշեմ մնաց այնտեղ իրան ստուգել էին, որ ոչ մի պրոբլեմ չունի, մենակ իրա կարերի համար վախենում էին։ Մինչև օգոստոսի 2-ը բժիշկների կողմից որևէ դիտող ոչ մի խնդիր չունեցավ մասին հավիության, որևէ խնդիր չունեցավ։ Մենակ ոտերն էր ուռում իրա։ Ահա։ Ոտերի համար էր ինքը։ Այդ ոտերի համար մի քիչ վախենում էինք։ Ահա։ Չէր կարում քայլեր։ Տանում ենք հիվանդանոց, ասում են, դա իրա հղիությունից է, որ ոտերն ուռում է։ Շատ լավ։ Եկեք տեսենք արդյոք ձեր զոքանչը, ձեր խնամին, Վիոլետան, Մայրը Ռայայի, իսկում է այս ամենը։ Մենք կրկին միանում ենք Կրասնոդար։ Ինչ էր իրականում կատարվում Երևանում եւ ինչու է ձեր զոքանչը Կրասնոդարից այսօր ճիշտ հակառակը պնդում այն ամենին, ինչ դուք եք հիմա այստեղ ներկայացնում։ Հրաշյան, իրանք մինչեւ ծնդաբերությունը ուզում էին տանեին, ճիշտ ասած։ Մենք չէինք համաձայն չէինք մենք։ Երեխաների համար։ Ռայանն էլ համաձայն չէր, որ այդ հանդե, ասես ծնդաբերությունից հետո եթե նորմալ կլինի, կետանք։ Սա արդյոք պատճառը հետևանկային կապն է նրա, որ ի սկզբանե ծնողները Ռայայի դեմ են եղել ձեր ամուսնությանը։ Ձեր հարաբերությունը առասարակ դեմ են։ Տեսեք, հերթականությամբ տիկինը զոքանչ է ձեր, հա, ներկայացնում է, որ առաջին երեխան, երկրորդ երեխան, երրորդ երեխան, կարծես միանգամից երեխաների հետ գալիս էին խնդիրներ ու դրանք ավելանում էին, ինչը ձեր դեպքում փաստորեն ոչ պակասում էր ոչ էլ։ Եվ չորրորդ երեխայի ծնունդը, եթե յուրաքանչյուր ընտանիքում երեխայի ծնունդը լուսավոր կետ է։ Ձեր զոքանչի համար ճիշտ հակառակն էր։ Իրանք չէին ուզում Ռայան երեխա ունենալ։ Ասում են 3 հատ կա հերիք է։ Ռայան ասում էր, ես մեկը ես ստուգել եմ տղայ է, ես երազ եմ տեսե։ Պտի բերեմ ես երեխուն։ Ովշեմ մտենց այդ երեխուն բերեց Ռայան։ Լավ, եկեք ի սկզբան ի վերջո կենտրոնանանք այդ օրվա վրա, հա։ Օգոստոսի 10-ը։ Ինչ է ասում վիրահատող բժիշկը, պարոն Աբրահամյանը։ Լսենք բժիշկ Աբրահամյանին։ Նրա մոտ բացարձակ ցուցումներ կային կեսարյան հատման համար, քանի որ նրա երրորդ կեսարյան հատումն է։ Երկու օր առաջ թե ինչ դիմել է այստեղ, այնտեղ ուրեմն տեսել եմ, որ դա կոչվում է ոչ լիարժեք սպի, որի համար նրան հրավիրել եմ, որպեսի ժամանակից էլ մի քիչ շուտ գա ծնդալուծման համար կեսարյան հատման ճանապարհով։ Կեսարյան հատումը կատարվել է մեր հանրապետությունում շատ ճանաչված բժիշկ, ուրեմն գիտությունների դոկտոր Բլբուլյանի կողմից, իսկ նարկոզը տրվել է շատ փորձառու, 40 տարի է նա աշխատում է ուրեմն բաժնի վարիչ Մարկարյան Հակոբի կողմից, եւ կեսարյան հատումը կատարելուց անմիջապես հետո, երբ որ ընդ որում հատումը անցել է առանց որիցե մի բարձությունների, նրա մոտ առաջացել է ուրեմն ցնցումներ, եւ ցնցումները առաջանալու հետեւանքով նրա այդ սեդատիվ պրեպարատները, հանգստացնող պրեպարատները շարունակվել են։
բոլոր նրա պարամետրները եւ կեսարյան հատման ժամանակ եւ կեսարյան հատումից հետո, այսինքն սատուրացիան, արյան-ճնշումը եղել է նորմալ վիճակում։ Սակայն այդ ցնցումները շարունակվել են, որի համար ինտուբացիոն խողովակը չի հերացվել, մնացել է տեղում, հրավիրեցին կոնսուլում։ Ուրեմն իմ մասնակցությամբ հանրապետության գլխավոր անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ նորից փորձառու մասնագետ գնունու բաժնի վարիչների մասնակցությամբ եւ որոշեցինք հնարավոր է լինի օրգանական այս կամ այն հիվանդությունը, որը որ կարիք ունի լայնածավալ հետազոտության եւ գլխուղեղի եւ այլ օրգանների, դրա համար որոշվեց որպես հիվանդին տեղափոխվի Երևանի վերակենտանացման բաժանում։ Տեղափոխելուց հետո նրա մոտ այդ process-ները շարունակվեց եւ այդ նա ձեր ասած բառով կոմայից դուրս եկել շարունակվել, բայց չնայած արդեն ըստ մեզ հասած տվյալների դեռ այն ժամանակ, երբ գտնվում էր Երևանում բժշկական կենտրոնում, նրա մոտ վերակազմման process-ները սկսվել են դանդաղ-դանդաղ, բայց վերակենտանացման process-ները սկսվել են։ Եվ այս պարոն Աբրահամյանը շատ կտրուկ անցում կատարեց բոլոր քայլերով։ Օգոստոսի 10-ին կատարվում է վիրահատություն։ Այո։ Ծնվում է երեխան, որի հետո ուղղակիորեն չի արթնանում ձեր կինը։ Չէ, ես այդ ծնդի օրը երեխան, որ ծնվել էր, մտել եմ բժշկի մոտ, ասես լրիվ նորմալ է, մենք սպասում ենք ինքը նարկոսից դուրս գա, տեղափոխենք պալատ, քիչնես կգաս կտենաս։ Ասի կլնի այսօր որ տեղափոխեք գամ տենա, բայց առավոտը գգաս կտենաս, այսօր մենք իրան ուշ կտեղափոխենք, հլը նորա վերջացե ծմդը։ Ասի ինչ պետի բերեմ իրան, դե ասեց քաղցրավենիկը, տենց սոկեր, մի պատես բաներ էլի, յոգուրտ։ Ասի լավ, գնացի տուն, առավոտը ժամը 7-ն էր, վեր կացա, տենց եկա քրոջս տուն, բանման վերցրեցի այդ առեկտուրը, արեցի ու եկա հիվանդանոց, մտամ, ասի այդ հերթապակուրին, ասի Ռայան որ պալատում է, ասեց մի ոպե բժշկին տենամ, կասեմ։ Բժիշկը կանչեց իր մոտ, վերջը տենց բացատրեց, բա Ռայան ստեղ չի, տեղափոխել ենք իրան վերակենտանացման բաժին, ինքը կոմայի մեջ անգե, նարկոսից դուրս եկե։ Տես գնաց։ Դա իմանում եք հիվանդանոց առավոտյան այցի ժամանակ։ Հա, այո, առավոտ եմ իմանում։ Իսկ ինչ եք կասկածում, այսինքն դուք կասկածներն եք նախորոք հայտնում, որ իրանք հեռախոսի համար չեն կարացել գտնեն, հեռախոսն անջատել են, թողել են պալատի մեջ, իր շորերը տեղափոխել են ուրիշտեղ, ու եթեևի կապ չեն ունեցել մեր հետ։ Լավ, եկեք լսենք պարոն Աբրահամյանը ինչպես է ներկայացնում այդ օրը Երևանի բժշկական կենտրոնի վերակենտանացման բաժանում Ռայայի տեղափոխությունը։ Նայեք էկրանին։ Վիրաբուժության եւ ընդհանրապես բժշկության մեջ կան այնպիսի իրավիճակներ, որ հնարավոր չի լինում կամ որոշումը կայացնում է տվյալ բուժ պերսոնալը, կոնսուլումը եւ այն եւ այն։ Ես ինչքան գիտեմ, երեկոյան կողմերն եք տեղափոխել, կոնսուլումից հետո, բնական է մենք էլ որոշում ենք ինչքան շուտ տեղափոխել, միգուցե ախտորոշումը եւ բուժումը ավելի շուտ կկազմակերպվի, առավել եւս իրենք շրջանից են, մինչև տեղակ պահել, մինչև ասել, առավել եւս որ կինը գտնում էր կոմայի մեջ, մենք չունենք հեռախոսային Վազգենի տվյալներ ասելու համար։ Նորից ի՞նչ նշանակություն ունի Վազգենը տեղյակ կլներ, թե ոչ, կարևորը որ նրա միջոցառումը ժամանակին եւ ճիշտ կազմակերպված է։ Այդ հենց օրն էլ կատարվել է կատե գլխուղեղի, որ տեսնենք միգուցե դարունազեղման հետևանքը, որովհետեւ բուժման այլ տակտիկա էր պահանջում։ Այնպես որ հնարավոր է, որ տեղյակ չլինեն, ես դա լավ չեմ հիշում։ Ահա պարոն Աբրահամյանի ներկայացրած այն ամենի մասին, ինչ տեղի ունեցել 10-ին եւ դրան հաջորդող ամբողջ գիշերվա ընթացքում։ Ես առաջարկում եմ եւս մեկ անգամ հենց հիմա կապ հաստատել Կրասնադար, թե ինչ էր ասում դեր Զոքանչը հետծննդյան շրջանի մասին, որը հիշատակում է հիվանդանոցում, խոսքը հանրապետական հիվանդանոցն է վերաբերում։ Նայեք էկրանին։ Գնացեք մոտը, անապատասխան ապրում ինքը,
ինձ կես ուրը։ Ձեր զոքանչի ըմբոստ պահվածքը համենայն դեպս ինչ որ առումով հասկանալի է։ Ձեզ համար հասկանալի է, թե դա ուղղակիորեն չէ, իմ համար հասկանալի է, որտեվ ասենք իրանց այդ ապրումներից այդ աղջկան տեսնելուց պարզավոր ամեն ինչ էլ կասեն։ Այսօր այն գտնում է հենց իրենց մոտ։ Հա։ Ինչպես բժշկական կենտրոնի վերակենտրոնացման բաժանմունքից ուղղակիորեն ռան հայտնվեց Կրասնոդարում այդ վիճակում։ Հրաշյան, ուրեմն Ռայան 3 ամիս պարկավ հիվանդանոցում, իրանցոնք ասենք հնարավորություն չունեին, որ ընդեղից գային։ Չէին կարում գային 3 ամսա մեջ, իրանց աղջիկը վերակենտրոնացման բաժինն էր, որ գային տենային կամ ինչ-որ մի բանով խոսային։ 3 ամիս անցավ, նոր եկան իրանց աղջկան տեսակության։ Առաջից մերն եկավ։ Մի ամիս անցավ, հերն եկավ։ Եկան իրանք իրանց մեջ որոշեցին, որ պետք է իրանց աղջկան տանեն Կրասնոդար բուժեն։ Դուք դեռ խոհանոցում էիք այդ ժամանակ երևի, չէիք խառնվում որևէ գործ։ Չէ, ես հիվանդանոցում էի։ Ինքը չէ։ Իրանք ինչ չէին ասում, ինչ էին ասում։ Ինքը միջև տանելի օրը տուն չի եկե։ Պաստայանի հիվանդանոցում ա եղել գիշեր ցերեկ։ Լավ, ձեր մոտ զրույցներ չի եղել խնամիների հետ։ Այդ զրույցներ եղել ա, բայց իրանք սկզբից չեն ասել, ինձ որ տանում են Կրասնադար կամ այդպես մտածում։ Չէ, բժշկական հաստատության վերակենտրոնացման բաժանմունքից հիվանդին հանել եւ առավելվես տեղափոխել մեկ այլ հանրապետության տարած։ Իրանք ասացին, մենք կտանենք Կրասնադար, մենք մեր միջոցներով այնտեղ մենք լավ բժիշկներ ունենք, կտանենք կբուժենք։ Ու դուք թույլտվություն տվել եք։ Ես թույլտվություն չէի տալի, միջի։ Դուք օրինական ամուսիններ եք։ Միջի վերջի պահը, ոչ մի դեպքում։ Այսինքն իր ծնողները կարող էին որոշել ինչ անել։ Ծնողները որոշում էին տանեին, բայց ես էլի թույլ չէի տալի, ոչ մի վերջի օրը։ Պասպորտն իմ մոտ է եղել։ Պրոստը չգիտեմ ինչից դուրս գալով, տենց պասպորտը տվեցի հորը, տարան տենց թղթերը դասավորեցին։ Բժիշկների օգնությամբ իրան տարան։ Շատ լավ, եկեք եւս մեկ անգամ լսենք պարոն Աբրահամյանին, բժիշկ Աբրահամյանին, ինչպես է իրականում կազմակերպվել Հայաստանի Հանրապետությունից Ռուսաստանի Հանրապետության Կրասնոդար քաղաք տեղափոխումը հիվանդի։ Չնայած իհարկե դա մի մեծ բարդություն էր եւ բոլորիս մենք շատ վատ վիճակում էինք, բայց նրա համար Էրեբունի բժշկական կենտրոնում եւ մեր կողմից արված է այն, ինչ ընդհանրապես դժվար է պատկերացնել։ Բավական է նշել, որ բազմից անգամ նրան կատարվել է գլխուղեղի տոմոգրաֆիան, ուրեմն նկարահանումը, որ տեսնենք միգուցե արնազեղում կա, բան կա, բայց ամեն ինչ շղթվել է, ամեն ինչ շղթվել է, որ եթե որից է բնական է բարձուններ, որը կապված լներ վիրահատման կամ անեսթեզիա հետ, պետք է այնտեղ արտացոլվել։ Կապված նրանց ընտանյական վատ վիճակի հետ, իմ նախաձեռնությամբ այդ ընթացքում մենք նրան ցուցաբերել ենք եւ մարդկային, եւ հոգեկան, եւ նյութական մեծ օգնություն։ Քանի որ դրանք սպეციფიկ պրեպարատներ էին, շուրջ 2.132.000 դրամի դեղանյութ մենք ապահովել ենք նրա ապակիման համար։ Նրան նաեւ այլ միջոցներ ենք տրամադրել, հիգենայի պարագաներ, այլ դեղանյութեր, որոնք կար մեր ծննդատաններսում, որպեսի օգնել նրանց համար, ինչու չէ նաև օժանդակել որպես օգնություն թեկուս փոքր կանխիկ գումարներով, եւ վերջապես երբ որ նրանց որոշեցին, որ տեղափոխել Ռուսաստան, նորից իմ նախաձեռնությամբ նրա եւ տեղափոխման ծախսերը, նույնիսկ մեր բժիշկն է նրան ուղեկցել, այդ բոլորը կատարվել է մեր գումարների հաշվին։ Ես ձեզ ուզում եմ մեկ փաստաթուղթ ցույց տալ, որ երբ որ նրա հայրը որոշեց, ընդ որում նրա հայրն է Ռուսաստանում ապրում, նրա հայրը որոշեց, եւ երբ որ որոշեց տանելու համար, ինքը թողել է մի այսպիսի գրություն, իր շնորհակալական գրությունը, թե մենք ինչքան մարդկային եւ օգնություններ ենք ցույց տվել։ Ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է։
Ես չեմ կարծում, որ պարոն Աբրահամյանը մեզ եթերում խաբեր որևէ բանով, եւ հիմա էլ դուք դա հաստատում եք։ Խնդիրն այն է, որ դուք ներկայացնում եք, որ կարծես ամբողջ չկատարել է կնոջ հարազատությունը։ Բայց արի ուտես, որ Հայաստանի Հանրապետությունը եւ բժիշկ Աբրահամյանը կարծես իր պաշտոնը չէ որ օգտագործել, այլ կատարել է Հանրապետության կողմից սահմանված կարգով այն ամենը, ինչ պետությունն էր նախատեսել Ռայայի համար։ Մենք ընդհանրապես ոչ մի բողոք չունենք, մենք բժիշկների կողմից, մենք շատ-շատ շնորհակալ ենք, որ իմ հարցին այդ աստիճանին հասցրին ու լավացրին, բայց եւ ոչ մի անգամ այդքան ժամանակ չէ փաստա, որ պետք է լավանա։ Միջև հիմա էլ անթաձանգում ենք, խոսում ենք, ասում են դեպի լավն է գնում, երեխաներն անթաձանգում են, խոսում են, ամուսինը խոսում, մամի երկու անգամ ես եմ զանգել, բայց ընթացքում հեռախոսով Պաստայանի խոսացել եք։ Դե մենք աստված են կանչում, որ լավ են, արդեն չեն կարա։ Եկեք մեր քննարկումն արդեն սկսենք փոքրիկ դաթարից հետո, երկրի գլխավոր թոքշոուի եթերում այս պահին կոմերցիոն դաթար է, որից հետո մենք վերադառնում ենք։ Իրականում ինչ է տեղի ունեցել 2013 թվականի օգոստոսի 10-ին, որից հետո այսօր արդյունքները ցավոք պիտի ֆիքսվեն միայն հեռուստատեսային եթերում։ Ռոբեներանց վերադառնում ենք։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, կյանք տվեք, պահանջում են Ռայայի բարեկամներն ու հարազատները կիսաբաց լուսամուտներից մեզ։ 29-ամյա Ռայա Ամլիկյանը ծննդաբերությունից հետո այդպես էլ չկարողացավ տեսնել ու գրկել լույս աշխարհ եկածի 4-րդ զավակին։ Երեք անչափահաս աղջիկների ծնողների համար արու զավակ ունենալու երազանքը թանկ արժեցավ։ 2013 թվականի օգոստոսի 9-ը ճակատագրական եղավ Ռաֆյանների ընտանիքի համար։ Կեսարյան հատումով երեխա լույս աշխարհ բերած Ռայա Ամրիկյանը այդպես էլ մինչ օրս գիտակցության չի եկել։ Բժիշկների ամպուտություն, հիվանդություն, թե ընտանեկան խնդիրներ, ինչպես է 3 ամիս անց անգիտակից Ռայան հայտնվում Ռուսաստանում եւ ինչի մասին են այսօր իրականում երազում Ռայայի հարազատները։ Կյանք տվեք կիսաբաց լուսամուտներից ներս։ Պարոն Մութաֆյան, դուք ձայնի իրավունք եք խնդրում, մինչև դաթարը խնդրեմ։ Դուք որպես ամուսին, որպես Ռայայի երեխաների այր, չուզեցիք հանդիպել բժիշկներին, ինչ որոշում է կնոջը տեղափոխել այլ հանրապետություն, չէ՞ որ նա ձեր կինն է։ Եվ երկրորդ հարցը, դուք անընդհատ ձեր խոսքի սկզում ասում էիք, որ Ռայան, ասում էինք, մի հղիանա, նա հղիանում էր։ Իբրև տղամարդ ինքները ձեզ զսպում էիք, որ ձեր կինը չհղիանա, ամեն ինչը բարդել Ռայայի վրա։ Չէ, չենք բարդում Ռայայի վրա։ Պրոստը Ռայան, որ հղի է մնացել, մենք 4-5 ամիս հետո նորիմացել ենք, որ ինքը հղի է։ 2 ամսականից նա բժշկների հսկողության տակ է եղել, հիմա դուք ասում եք 4-5 ամիս չենք իմացել, այդ դեպքում 2 ամսից ես չեմ իմացել։ Դուք չեք իմացել, բոլորը իմացել են բացի ձեզան։ Այո։ Վազգեն ջան, լսելով այս պատմությունը, ես հասկացա, որ Ռայան ձեզ անչափ սիրում է, ինչը չեմ կարող ասել ձեր մասին։ Եվ այս փորձությունը, որը այս բեռը, որը ընկել է ձեր ուսերի վրա, դա ընդամենը ձեզ տրվել է, որպիսի դուք կարողանաք հասկանաք, ընդունեք այն ծանրությունը, որ դուք այսօր պիտի պատասխանատվության առջև կանգնեք նախ եւ առաջ Ռայայի նկատմամբ։ Հիմա ժամանակն է, որ դուք վերադարձնեք սերը իրեն, եւ դա անպայման կօգնի, որ Ռայան ապաքինվի։ Այս բեռը ձերն է, ձեր բեռն է, եւ դուք պիտի այն կրեք պատվով։ Երբեմն դժվարությունների հետ հաջողություններ է գալիս, բայց հաջողությունը դժվարությունների մեջ պարուրված է լինում։ Դուք պիտի Մարգարիտա, ես առաջարկում եմ, եկեք միասին նայենք այս պայն Ռայայի վիճակը, որ մայրը ցույց էր տալիս մեզ Skype-ով, եւ տեսնենք արդյոք ինչքան պիտի լինի սերը տղամարդու կողմից, որպեսզի ես գտնում եմ, որ սերը ամեն ինչ կարող է փոխել։ Շատ լավ։ Համենայն դեպս ես կխնդրեմ հեռացնել բոլոր երեխաներին էկրաններից եւ իհարկե հեռանալ, եթե էկրաններից, եթե դուք եք թույլ նյարդեր ունեք, մայրը Ռայայի որոշեց դստերը ցույց տալ մեզ։ Նայեք։ Erebuma? Ra, le sus bal,
Խնդրեմ, Ժակլին, ահա ձեզ էլ ձեզ համար էլ է արդեն ակնհայտ պատկերն ինչ տեղի է ունենում կիլոմետրեր, հարյուրավոր, հազարավոր կիլոմետրեր։ Իսկ ինչի դու գիրակողքին չեք։ Սիրող անձնավորությունը չի կարա սենց մնա։ Եվ թողնի, որ ինքը մենակ տարապի։ Ճիշտ ասած, սիրող անձնավորությունը կողքին կլներ եւ այն կողմ չեր գնա։ Վազգեն, դուք հաղորդման սկզբից ենթատեքստում կար, որ ձեր հարաբերությունը նույնիսկ այս պարագայում, երբ ձեր կինը այս վիճակում է, էլի լավ չի ձեր ծնողների փոխհարաբերությունը։ Ես ձեզ մեղադրում եմ, ձեզ էլ մայրիկ, ձեզ էլ որպես ամուսին։ Ձեզ պիտի հարցնեին, որ տանեին ծնողները։ Դուք ձեր ֆունկցիան նորմալ եք կատարում որպես ամուսին, որպես երեխաների հայր, որ ձեզ այդ հաշվին նստեին։ Գնացեք ձեր տիկնոջ մոտ վաղուց։ Դուք էլ տանջվեք նրա հետ միասին։ Տիկին այդա, ներեղություն, լավ, դուք նժարի վրա եք դնում այն, ինչ որ այսօր թողնված է, հա, կարծես միայնություն, մենակ կին, որն առողջական խնդիրներով է։ Որևէ մեկիդ մոտ ներողություն չառաջացավ, հարցը որտեղ են 4 երեխաները։ 4 երեխաները։ Երեխան 4 երեխաներ այս տղամարդու ուսերին։ Պետք է հասկանան, ինչ երեխային ունենալը, որ այդ երեխային ոչ միայն ծնում են, այլ նաև ապահովում են ամենայն մեծ պատասխանատվությամբ ապրուստ։ Հիմա ունեցել եք, նախ 4-ը ով ծնվեց։ Տղա, վերջապես, որ շնորհավորում եմ ձեզ։ Ներուժան։ Շնորհավորում եմ։ Բայց ինչ գնով, ահավասիկ, տեսնում եք ձեր կինը ինչ վիճակում է։ 4 երեխաները, պետք է միանա մայրը, սկեսուրը, կներեք, որ ես թելադրում եմ ինչ պետք է անի, կարծում եմ այդպես պետք է լինի։ Սկեսուր մայրիկը իրեն ամբողջ ազգուտակով, քույրերով, եղբայրներով պետք է պահեն երեխաներին այս ամուսին կոչեցյալը, պետք է լինի կնոջ կողքին, որ նա մեկ րոպե շուտ ներողություն, որ նա մեկ րոպե շուտ ապաքինվի, եթե ապաքինվի։ Ես իհարկե համաձայն չեմ տիկին Այդայի հետ, որ երեխաներին պիտի թողնի Վազգենը եւ գնա կնոջ մոտ։ Ես հասկանում եմ 4 երեխա պահել մեր պայմաններում, բայց Վազգեն, նախ ձեր խոսքի մեջ կար որոշակի մեղադրանք ձեր կնոջ ծնողների նկատմամբ։ Եկեք մոռանանք այդ մեղադրանքները, իսկապես մոռանանք, որովհետև ձեր կնոջը ես չէի կարողանում նայել, եւ շատ երկար դեռ այդ պատկերը պիտի լինի իմ հիշողության մեջ։ Ամեն օր տեսնել հարազատ աղջկան այսպես տանջվելով այս ջղաձգումների մեջ, հավատացեք, նրա ծնողներն էլ հերոսական քայլի են գնում։ Դուք ներողություն, դուք հասկանում եք, որ նրա ծնողները իրավունք չունեն։ Դուք պահում եք 4 երեխա։ Ինչպես եք տեսնում ձեր վաղվա օրը հայտնվել։ Ձեր զոկաշն ասեց, որ ձեր կնոջը բժիշկները հույս չեն տալիս, որ նա շատ կապակինվի։ Այդ դուք ինչպես եք տեսնում ձեր վաղվա օրը եւ ձեր երեխաների վաղվա օրը։ Նրանք այսօր փաստորեն կենթանի մոր ներկայությամբ մեծանում են անմայրության մեջ։ Դուք ինչպես եք ուզում լուծել այս հոգեբանական խնդիրները, որտեղ սա առաջին հերթին հոգեբանական է, ոչ սոցիալական է, ոչ կենցաղային է։ Ինչ եք անելու դուք, այս այմ հարցն է ձեզ։ Երեխաներն էլ տանի մոր մոտ։ Խնդիրն այն է, ախրին, շատ զանգ իմ համար։ Ներեցու, ես ուզում եմ եւս մեկ հյուրի հրավիրել այստեղ, նրա հետ շատ կոնկրետ հարցեր ունեմ պարզելու։ Հարևանուհին ձեր տիկին Ալվարդը Գևորքյանը այստեղ է, դիմավորենք նրան էլ։ Բարի երեկո տիկին Ալվարդ։ Այն սարսափելի կադրերը, որ մենք քիչ առաջ տեսնում էինք Ռայայի առողջական վիճակի մասին, ստիպված են լինում երեխաներն էլ տեսնել։ Այս ընտանիքում ծնված 4 երեխաները, չնայած վերջինը կարծես դեռևս չգիտակցում գուցե ինչ է տեղի ունենում։ Եվ այդ ամենը շնորհիվ ձեզ, դուք եք հենց ձեր տանից անընդհատ Skype-ի միջոցով
Կապը ապահովում։ Դա նորմալ է ցեզ, որ երեխաները մայրը։ Դե երեխաները ամբողջ քիչեր չեն քնում, լացում են, մամային են ուզում։ Ահա։ Բայց դուք սադիզմ ով եք զբաղվում։ Ինչի՞ որ տեսնեն իրենց մամային։ Ձեր քայլը սադիզմ է։ Դուք խեղում եք այս երեխաների ամբողջ հոգեկան աշխարհը։ Բայց երեխաներն են պետք է, չի հասկանան։ Ինչ հասկանան երեխաները, փոքր են նրանք։ Շուտ արդեն դուք այս պատկերը ցույց եք տալիս։ Եկեք լսենք իրար, որպես մոր պատկեր։ Միչև երեխաները չեն այն։ Այո, եթե մորը ինչքան երեխաները խոսում են, այնքան յամայրը զգում է, այնքան յամայրը։ Հիմա մենք էստեղ հավաքվելին, որպեսզի Վազգենը այս հաղորդումից հետո ինքնասպան լինի, եկեք մենք փորձենք օգնենք այս մարդուն։ Կներեք ինձ, մի կներեք, շատ ներողություն։ Երեխաներն ինչ որ իր երեխաների ձայնը օգնում է, ինքը անթատ ազդուրվում է, անթատ ուզում է խոսել։ Այսինքն նկատի ունեք, որ Տիկին Ռայայի վրա լավ ազդեցություն է ունեցել երեխան։ Շատ լավ, դա հասկացանք։ Բայց ներողություն, եկեք չգորանք, որովհետև գորալով հաստատ եմ ասում, որևէ բան դեռևս չի լուծվել այս խաղարը։ Ինքը զգում է, ինքը լսողություն ունի։ Իսկ երեխաները, երեխաներից ամենամեծը 2000 3 թվականին է ծնվել, Հասմիկն է, հա, դա 10 տարեկան է։ Երեխաների վրա գանը հոգեբանական լուրջ իհարկե երեխաներ պիտի տասա։ Ես համաձայն եմ, բայց դրա համար էլ հորդերը շատ մեծ է երեխաների կյանքում, այսինքն հայրը պիտի ներկայացնի, որ մայրիկը հիվանդ է ու դա ժամանակավոր բնույթ է կրում, այսինքն երեխան պիտի չգիտակցի մորը որպես հոգեկան։ Ես կարծում եմ այնուամենայնիվ հայրիկը չէ, բայց տատիկը եւ հարևանուին գուցե եւ ներկայացնում են իրավիճակը։ Ու ամենակարևորը հրաչ, այստեղ պարոն Մութաֆյանը հարցնում էր, թե ամուսինը ինչ է արել իր կնոջ եւ երեխաների համար։ Ես գիտեք ինչի վրա եմ զարմանում։ Չէ, ի նկատի ունեմ ինչ արել, որ չհղիանա։ Ես գիտեք մի բան ասեմ, կարծում եմ, որ այն շատ-շատ է ձեզ սիրում, որովհետև կինը տղամարդու համար է տղածնում։ Կինը շատ հաճախ իրեն ունեն, իր համար ունենում է աղջիկ։ Տղամարդու համար է ցանկանում տղա ունենալ։ Ու այն, որ երեխաները շփվում են մոր հետ, իհարկե դա երեխաների վրա ունի բացասական ազդեցություն, բայց Ռայայի համար դա կարող է ճակատագրական լինել։ Այն սերը, որը նա կզգա երեխաների կողմից, ես շատ դեմ եմ, որ Ռայան գտնվում է հերոս, որովհետև Ռայան պիտի լիներ ձեր ընտանիքում, երեխաներն էլ պիտի դա գիտակցեին, բայց ամենակարևորը, գիտեք, ուզում եմ ձեզ հարց տալ։ Դուք ունեք 4 զավակ։ Դուք օրինական ամուսնացած չեք ձեր կնոջ հետ։ Դա այո, դուք գիտակցում եք, որ օթում ունենալ երեխաներ ու եւ ուղակի ճանաչել հայրություն, դա չէ իսկական տան հոր, տան տղամարդու, տան ամուսնու կերպարը։ Ես ձեր կնոջն էլ չեմ հասկանում, մի կնոջ, որը տղամարդը օրենքով որևէ պատասխանատվություն իր վրա չի վերցրել եւ այդ տղամարդու համար շարունակ ունենալ երեխաներ։ Ուղղակի ես մի բան կխնդրեմ, միմյանց մի մեղադրեք, որտեվ դա Ռայային չի օգնի։ Ռայային կօգնի միայն ձեր համախմբվածությունը, ու ամենակարևորը փորձեք ձեր երեխաներին օգնեք, որ այս ամեն ինչը հեշտ ապրեն, հեշտ մարսեն, որտեվ դա երեխաների համար չմարսող կերակուր կարծես թե լինի։ Ստեղծված իրավիճակում փոխադարձվող ադրանքները դեռևս կշարունակվեն ու դեռ երկար։ Իրականում ինչ անել, ինչպես դուրս գալ իրավիճակից։ Փոքրիկ դադարից հետո մենք քննարկում ենք գլխավոր հարցը։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները երկրի գլխավոր թոքշոուի կաղավարում, մենք այսօր խնդրում ենք կյանք։ Իրականում մենք չենք մոռանում նաև Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Այն ստեղծված է, որպեսզի մենք միասին կարողանանք օգնել այն ընտանիքներին, որոնք դժվար կարծության մեջ են, եւ այսօր իմ ու ձեր օգնության կարիք ունեն։ Նկատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներով, որոնք տեսնում եք ձեր էկրանների ներքևի հատվածում։ Եվ այս պահին եկեք եւս մեկ միացում կատարենք Կրասնոդար, տեսնենք իրականում ձեր հարաբերությունների եւ ձեր այցի մասին կնոջը ինչ է ասում Տիկի Վիոլետը, նայեք։ բժիշկներից բռնած մարդիկ ասի մենակ մնում է ընդամենը խնամքի
ընդամ տեսնի։ Հիմա այս փոքր տասամ ինչ արին, ինչ չարեցի, ինքն էսօր կա կյանքի ու մահվան կռիվ ասան, իրանք է փողի կռիվ է տանի, սաղը տանը։ Փողը տասամ փոխանակ իրանց հարցին ու վարկեի դեղորյակի փող, թե ես չեմ բանանում, որ ասեմ, եթե իմ երեխեն ա ինքը ասեմ, ես չդրա։ Բարդե չէ, որ է հանուն է փողի այմ երեխեն, կյանքը զոտը։ Դեկինով էլ է, ես ուզում եմ ձեր մեկնաբանությունները բայց լսել առաջինը։ Ինչի հանդեպ։ Այն ամենին վերաբերյալ ինչ ասում էր ձեր խնամին։ Դե ինքը չի ցանկացել Պաստայանի մեզ հետ ունենալ մնա, անթազ ուզեցել է ինքն իր կյանքով ապրի, իր ամուսնու, իր երեխեքի հետ։ Մամա ասեց, շատ-շատ ներողություն եմ խնդրում, ես ընդհանրապես ուզում եմ առանցին տուն ունենամ։ Ես ունեմ մի տղա, մի աղջիկ։ Ես էլ անթադ ասում եմ, առանցին ես ուզում մնաս։ Ես ամուսինս, ես դոմիկի մեջ եմ ապրում։ Ամուսինս նորից մի հատ դոմիկ սարկեց, տղես ես դոմիկի մեջ մնացին, դրանից հետո տղես։ Ինձ թվում է յուրաքանչյուր ընտանիքի առանձնանալու մղումը, դա նորմալ է, որովհետև ընտանիքն արդեն առանձին պիտի լինի։ Ահա, ինքը Պաստայանին։ Դա գուցե եւ մեր ավանդույթներն են, հա, որ անպայման ծնողների, թեվի տակ պիտի լինենք ծնողների հետ եւ այլն, եւ այլն, սա ուրիշ քննարկելու հարց է։ Խոսքը նրան է վերաբերում, որ ձեր խնամին, հա, մեղադրում է, որ դուք ինքներ չեք թողում, որ տղան գնա օրինակ տեսնին։ Հրաշյան, ինչ թողում են։ Ես ուզում եմ երեխեքի հետ այդ իրա մոտ։ Հերը զանգեց ինձ, բա երկու ամիս համբերի ես տեղ կճարեմ, համել որ մի քիչ ժեղանակները նորմալ լինի, որ աշխատանք լինի, գաստե նորմալ իրար թեվ-թեվ լնենք, աշխատենք, նորմալ պահենք։ Ինչ որ նշանակում է իմ ծնողներն ինձ չեն թողում, այտենց բան չկա։ Ես ընդհանրապես ես ուզում եմ իմ տղու հետ գնամ Ռուսաստան, իմ հարսին, իմ ամուսինը, իմ հարսը, ես իմ երեխեքին առնեմ իմ հետ տակ։ Գիտես ինչ, շատ դժվար, ամենադժվարը այս իրավիճակում քո դրությունն է։ Որովհետև այս դեպքում դու պիտի լսես քո մորը, պիտի լսես զոհքանչիդ, իսկ այն կողմը բավական ագրեսիվ է տրամադրված ու հասկանալի է գուցե ինչի է պայմանները, բայց ի վերջո ընտանիքի գլխում դու ես կանգնած եւ տղամարդը, որը որոշում պիտի կայացնի եւ ամենակարևորը կայացած որոշումը ստիպի հարգել եւ մնացածին էլ այնպես դասավորել քարտերը, որպեսզի դա արվի, դա քոնն է։ Ես ուզում եմ նաև այս պահին ծանոթանալ այն երեխաների հետ, որոնք ծնվել են այս ընտանիքում, դիմավորենք Հասմիկին, Մոնիկային, Օֆելիային եւ Մերուժանին։ Ինձ ասացին փուճուրն արդեն քնել էր, մինչև երեխաների գալը, բարև աղջիկներ, ավակը դու ես, ճիշտ է։ Այո։ Հաս, ինչ ես հիշում մամայից, եւ ու քո համար նորմալ է, որ մամային տեսնում ես այս վիճակում Skype-ով։ Ոչ։ Չէ։ Խոսում ես մամայի հետ, հա։ Այո։ Իրականում ասում են, որ մամայի վրա լավ ազդեցություն է ունենում, որ խոսում եք իր հետ։ Դու ինքդ զգացել ես դա։ Այո։ Հա, ի՞նչ փոփոխություններ է զգացել։ Մենք որ խոսում ենք իր այդ ինքը իր գլուխը շարժում է, ոտքերը շարժում է։ Դες ամենամեծը դու ես այսօր ընտանիքում, չէ՞։ Ու չասեմ պիտի փոխարինես մամային, բայց դու էլ քո վրա պարտականություններ ունես, հա։ Դու փուճուրների խնամքով ես զբաղվում։ Գիտեմ։ Ես է գիտեմ, ջուտ։ Ու մի քիչ շուտ չմեծացար, քանի տարեկան ես դու այսօր։ 12։ 12 տարեկան ես ու ինչով ես զբաղվում ամբողջ օրը։ Հայրիկիս եմ օգնում։ Երեխաների, այսինքն քույրիկների եւ եղբայրիկի հարցում։ Այո։ Խելոք է պահում իրեն ճուտը։ Փոքրիկ եղբայրը տատիկս է պահում։ Փոքրիկին տատիկն է պահում, մնացածով դու ես զբաղվում, հա։ Հա։ Այ հիմա եթե մաման քեզ լսեր, մամային ինչ կասեիր։ Կասեի, որ շուտ լավանար, գար մեզի պահեր։ Ես հուսով եմ, որ այդ խոսքերը մայրիկը ինչ որ մի կերպ կլսի եւ իհարկե բոլոր ուժերը կներդնի ապակինվելու համար։ Ամալա։ Նախ Աստված պահապան լինի այս ընտանիքին, իհարկե բոլորս էլ տեսնում ենք, ծանրագույն կացության մեջ են, թե հայրը, թե մայրը։ Ես մտնում եմ իմ կարծիքին, երեխաներին պետք չի ցույց տալ իրենց մորը այդ վիճակում, նույնիսկ եթե դա դրական ազդեցություն է ունենում, թվում է, թե այդ պահին այդ կնոջ վրա, որովհետև երեխայի հոգեբանության վրա դա շատ ավելի խորքային բացասական ազդեցություն է ունենում։ Այսինքն հարցականով բուժելով ենտեղ, այստեղ հետո նորից բուժելու խնդիր ենք ունենալու, հոգեբանը հավանաբար կհամաձայնվի ինձ հետ։
Ես ուզում եմ մի բան էլ ասել, Հրայս ջան։ Սովորաբար, երբ որ բժիշկը ասում է, խորհուրդ չի տրվում, բժիշկները այդ արտահայտությունը շատ հազվադեպ են անում, խորհուրդ չի տրվում երեխա ունենալ, հատկապես երբ արդեն կան երեքը, բժիշկները հենց այնպես չեն ասում։ Այդ երեխա ունենալու ռիսկը չի արդարացվում, նրանով, որ այսօր այս երեքը մնացել են անմայր, համենայն դեպս անմիջական խնամքից զուրկ։ Ուղղակի կոչ բոլոր այն կանայց չորսը։ Ես ուզում եմ դիմել Կրասնադար քո զոքանչին Վազգեն եւ խնդրել այս վիճակի մեջ երբեք չդնել փողի խնդիր, երբեք չդնել նյութական արժեքների խնդիրը։ Այնտեղ պիտի գիտակցեն, որ այս տղան պահում է 4 երեխա։ Սա արդեն եւ հերոսություն է, եւ տառապանք է, եւ տանջանք է, եւ տեսնում եմ, որ հրաշալի հագնված եւ ժպիտը դեմքերին երեխաներ։ Այսինքն դուք ամեն ինչ արել եք այս երեխաների համար։ Այստեղ այս պայմաններում ավելի շատ պետք է երկու կողմերն էլ իրար հետ գտնեն հաշտության լեզու։ Դու որպես տղամարդ Վազգեն, պիտի փորձես գնալ կոմպրոմիսների, գնալ փողզիչումների, քո կինը այնտեղ է, հանուն քո կնոջ, հանուն քո երեխաների, իսկապես գնա փողզիչումների։ Ես նաև այդ կոչը անում եմ Կրասնադարում գտնվողներին, կանգնած ենք դժբախտության ողբերգության առաջ, մի կողմ թողնենք բոլոր այս էմոցիաները, մի կողմ թողնենք փողը ամեն ինչը եւ մտածենք մի բանի մասին։ Ռայան, ինչքան որ Աստված նրան ուշ տանա կդիմադրի, մտածենք այս երեխաների մասին։ Իմ խնդիրը այս երեխաներն են։ Այդ չխեղենք այս երեխաների հոգեբանությունը, այդ խորտությունը չլինի։ Բոլորս միաբերան ասում ենք, որ երեխաներին պիտի հերո պահենք մորից եւ այլն, բայց չմոռանանք ու մի պահ մեզ դնենք Ռայայի տեղը, երբ դու ունես 4 հրաշք եւ որևէ մեկի հետ չես կարող շփվել։ Ես համաձայն եմ, որ ես երեքի վրա կունենա շատ բացասական ազդեցություն, բայց կա փոքրիկ, որը դեռ այդ ամեն ինչը չի գիտակցում։ Ու փոքրիկը կարա մոր համար լինի այն ազդակը, որը որ կտրվի ուղեղին ու ուղեղը կսկսի կուզենա ապրել ուղակի։ Ես ձեզ խորհուրդ կտամ, թող ներին ձեզ այդ բալիկը, օգտագործեք ձեր փոքրիկին, քանի ինքը չի գիտակցում երեխաների նման, քանի նրա վրա հոգեբանական հակառակն է արվում։ Փոքրիկը հետ է պահվում, այս երեքն են նսկում։ Գիտեք ինչի համար, որովհետև երեխեք մեծեր ունեն վերբալ շփում մոր հետ։ Ես ձեզ մի բան խորհուրդ տամ։ Փոքրիկին մոտիկ պահեք մորից, որովհետև փոքրը դեռևս չի գիտակցում նա։ Փոքր բալիկը իր մորը ճանաչում է հոտով, մորը ճանաչում է շնչով, այսինքն նա Ռայան չի ընկալում դեռևս ֆիզիկապես որպես։ Ռայան իր մայրիկն է, որից նա պոկվել ու առանձնացել ու առանձին կյանք պիտի վարի։ Երեքին փորձեք քիչ թե շատ հեռու պահել մորից ու փոխարենը փոքրի շփումը մոր հետ շատացրեք, որովհետև Ռայան այդ երեխային կյանք տալով է այս վիճակում հայտնվել։ Ու Ռայան շատ-շատ կարիք ունի այդ երեխային զգա իր կրծքի վրա, զգա շունչը, զգա այդ բալիկի, ու դա էլ Ռայային շատ, չգիտեմ ինչքան, բայց հաստատ կօգնի։ Տիկին Մարգարիտա, մեծամասն բոլոր կանայք, ովքեր այսօր այստեղ ներկա են, մայր լինելու, մայր զգալու բերկրանքն ապրել են, բայց դա բազմաթիվ անգամ կարծես թե միայն ձեր մոտ է ստացվել եւ դուք շատ շատ ավելի լավ կհասկանաք միայն Ռայային։ Ես դա եմ ուզում ասել, Վազգեն ջան, ես ինքս բազմազավակ եմ, ունեմ 5 որդի եւ ես ձեզ ասեմ, որ շնորհակալություն։ Ու յուրաքանչյուր անգամ այդ արտահայտությունից հետո կիսաբացի եթերում ծափահարություններ են տիկին Մարգարիտա։ Այո, եւ դուք երբեք ձեզ չմեղադրեք, որ երեխայի պատճառով այսօր ձեր ընտանիքը այսպիսի դժվար կացության մեջ է։ Սա նորից եմ կրկնում, այս դժվարությունը ձերն է, որպիսի դուք դառնաք այսուհետ ավելի ուժեղ, որպիսի դուք բոլորին ապացուցեք, թե որքան եք դուք սիրում ձեր կնոջը։ Եթե ձեզ դժվար է գնալ Կրասնադար, ուրեմն անպայման հավաքեք ձեր ուժերը եւ իրեն տեղափոխեք այստեղ։ Եթե այս բեռը ձեզ է տրված, ուրեմն դուք ունեք այդ հնարավորությունը հաղթահարելու։ Մարդուն տրվում է այնքան, որքան որ նա կարող է հաղթահարել եւ ապացույցի բոլորին, որ նա կարողացավ այդ դժվարությունները հաղթահարել։ Մի ինկճվեք, ես ձեզ կտրամադրեմ իմ անձնական հեռախոսի համարը եւ երբ ձեզ պետք լինի, ես սիրով ձեզ հետ կհանդիպեմ։ Այս զրույցն էլ ձեզ համար մեծ նշանակություն կունենա, որքան որ կցանկանաք, ես ձեզ հետ կարող եմ հանդիպել եւ այս վիճակից դուք պետք է դուրս գաք։ Հիմա դուք գտնվում եք պրոբլեմից ներքև եւ այդ պրոբլեմը ձեզ ճնշում է։ Դուք պետք է փորձեք
դուրս գաք այդ պրոբլեմից եւ պրոբլեմի վրա գտնվեք, որպեսզի դուք ճնշեք այդ պրոբլեմը, հասկանում եք, դուք ոչ մեկին մի լսեք, զոնքաճ ինչ կասի, ձեր մայրը ինչ կասի, հարևանուին, շրջապատը, բոլորի ասացն էլ կարևոր է, բայց այստեղ դուք ձեր ներքին ձայնը լսեք, թե ինչ կան է ձեր սերը հարկավոր այսօր ռայային, եւ խնդրում եմ մի մեղադրեք ձեզ երեխա ունենալու համար։ Վազգեն, արի ուտես, որ իրականում տղամարդու կյանքում գրեթե բոլոր դեպքերում որոշիչը կանայք է։ Կյանքի սկզբում մայրը, կյանքի որոշակի հատվածից կինը, արի փառք տուր Աստծուն, եթե դա մեկ օրինակով է եւ դրանք շարունակական ու ներկա շարունակականով չեն։ Եվ կինն էլ իր հետ բերում է նոր կանայք։ Դրանք մայրերն են, քույրերն են հակառակ կողմից։ Քո դրությունը շատ բարդ է, ես փորձում եմ այնուամենայնիվ հասկանալ, թե ինչ կարելի անել։ Այս դեպքում գլխավորը դու ես, եւ կողքից տարբեր որոշումներ եւ էմոցիաներ ներկայացնող կանայք քո դեպքում էլ շատ են։ Նպատակը մեկն է, որպեսզի Ռայան ոտքի կանգնի եւ քո երեխաների կողքին լինել։ Մի քիչ ճկվել այս կողմ դեպի քո մայրը, մի քիչ դեպի Զոքանչը, արի ուտես պետք է, բայց տղամարդն էլ մնում է տղամարդային դեպքում, երբ որ կարողանում է այս ամենը հաղթարել։ Մենք էլ որքան կկարողանանք, անպայման ձեր կողքին կլինենք։ Շնորհակալ եմ բոլորին ուշադրության համար։ Արի ուտես, որ կարևոր բաները միանշանակ երբեք հնարավոր չէ անել։ Միշտ օգնող ձեռք է պետք։ Եկեք լինենք այս անգամ էլ օգնող ձեռքը հենց մենք։ Սպասում ենք ձեր արձագանքներին։ Եթե դուք էլ ունեք խնդիրներ, ապա կիսապատ լուսամուտների ստեղծագործական թիմը պատրաստ է կանգնելու ձեր կողքը եւս։ 060 50 33 17 մեր թեժ գիծը սպասում է ձեր արձագանքներին։ Առողջ երջանիկ երեկո, հանդիպենք։ Ցտեսություն։